Ազգային անվտանգության ծառայությունը 2020 թվականի հունիսի 14-ին վաղ առավոտյան խուզարկություններ իրականացնում ազգային ժողովի падգամավոր Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի առանձնատանը։ Կարճ ժամանակ անց նույն ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն տարածեց, որ բացահայտվել են 2017 թվականի ապրիլի 2-ին կայացած Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ընտրողներին կաշառք տալու, կաշառք ստանալու հարյուրավոր եւ համակարգային բնույթ կրող դեպքեր։ Մինչ այս հայտարարությունը կտարածվեր, սոցցանցերում տարբեր իշխանական падգամավորներ սկսեցին ակտիվորեն տարածել ինչպես ազգային անվտանգության ծառայությունն է նշում, խուզարկությամբ ձեռք բերված մի փաստաթուղթ, որը նախաքննական գաղտնիք է համարվում։ Հետաքրքիր է, որ մեր եթերների ընթացքում բազմահազար դեպքերով տեսանկարահանումներ իրականացնելիս նույն իրավապահ համակարգը հորդորել է սպասել նախաքննության ավարտին, չտալ անուններ, չհրապարակել գործին վերաբերող փաստաթղթեր։ Եվ մենք հարգելով մարդու իրավունքներն ու ազատությունը ձեռնպահ ենք մնացել նման գործելավոճից։ Բայց արի ուտես, որ ազգային անվտանգության ծառայությունը ընտրողաբար է մոտենում հանցագործության մեջ կասկածվող կամ մեղադրվող սուբյեկտներին եւ հետեւաբար ընտրողաբար կիրառում նաեւ օրենքը։ Այլապես ինչպես կարող էր նախաքննական գաղտնիք համարվող թուղթը, որն ի դեպ իրավաբանորեն փաստաթուղթ համարել այս պահին դժվար է, հայտնվել երրորդ շահագրգիռ անձանց ձեռքում։ Սրանք հարցեր են, որոնք ենթակա են պարզաբանման, եթե ոչ այսօր, ապա մոտ ապագայում։ Դեպքերի հաջորդականությունն ստորերի, օր առաջին։ Ինչպես արդեն հայտնի է, հունիսի 5-ին կայացավ Բարգավաճ Հայաստան խմբակցության քաղաքական խորհրդի հրատապ նիստը, որի ընթացքում խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը մտահոգություն հայտնելով երկրի առջև ծառացած խնդիրների եւ բնակչության ապահովության համար պահանջեց կառավարության 100% փոփոխություն։ Ծառուկյանի ելույթի զգալի մի հատված ուղղված էր նաեւ կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարում կառավարության ձախողմանը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը դեռ ամիսներ առաջ համավարակի դեմ պայքարում առաջարկել էր մեթոդներ եւ իր աջակցությունը, որոնք թերևս չկիրառվեցին։ Այդ մատնանշումներով Ծառուկյանը հարկ համարեց նկատել, որ այսօր աշխարհը հաղթահարում է տարածված վիրուսը, մինչդեռ Հայաստանում այն ավելի է խորանում։ Իր ելույթում Գագիկ Ծառուկյանը հանդես եկավ կոչով. Ես համոզված եմ, որ կառավարությունը իր մեջ կքննարկի եւ կընդունի իր բաստոխումները, սխալները եւ ձախողումները։ Եվ այսօր ես ուզում եմ կոչ անել, որ այսօրվանից ես պատրաստ եմ ցանկացած առողջ քաղաքական ուժի հետ, անհատի հետ, հասարակական կազմակերպության ղեկավարի հետ, այն անձանց հետ, ովքեր որ մտահոգ են մեր երկրի ապագայի համար, իրենց հետ հանդիպելու, քննարկելու, ստեղծած իրավիճակը եւ ստեղծած իրավիճակից դուրս գալու ուղղությունները։ Դա կապ չունի, կլնեն Արցախից, կլնեն Սփյուռքից, կլնեն Հայաստանից, այն մարդիկ, ով մտահոգ են այս երկրի ապագայի համար։ Մենք ասում եմ, այսօր այս վիճակը մեզ պարզապես պարտադրել է այդ գնահատականները տալու, այդ սրտացավությունը հայտնելու։ Այսօր ամենավատ դրության մեջ ենք, որ պետք է քայլեր կատարվեն, չլուծվող խնդիրներ չկան։ Բարգավաճ Հայաստան խմբակցության քաղաքխորհրդի նիստից օրեր անց անսպասելիորեն ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները ներխուժեցին Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդի առանձնատուն եւ խոզարկություններ սկսեցին։ Ակնհայտորեն քաղաքական պոդտեքստը ստեղ երկու կարծիք չի կարող լինել եւ սա ընդհանրապես մեր հնչեցրած բոլոր այն մտահոգությունների հետևանքն է, ինչ ասեմ։ Մտահոգություն, ընդհանրապես հարցադրումներ, որ երկրի առջև ծառացած խնդիրները չեք կարողանում լուծել։ Եվ եթե ընդհանրապես քաղաքական ուժին, քաղաքական կարծիք տեսակետ հայտնելու համար անցնում են ահա այսպիսի ոստիկանական ռեպրեսիաների, ասեմ նաև, որ իմ կողմից որպես Բարգավաճ Հայաստան կուսակցության գլխավոր քարտուղար արդեն իսկ տեղեկացված են բոլոր միջազգային կառույցները, բոլոր դեսպանատները, բոլորը տեղեկացված են եւ բնականաբար մենք ակնկալում ենք, որ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները ահա տեղի ունեցածի գնահատականը տան։ Մի քանի տասնյակ աշխատակիցների մասնակցությամբ խոզարկության ավարտից հետո Գագիկ Ծառուկյանը աշխատակիցների ուղեկցությամբ մեկնեց ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտ, որտեղ անհասկանալի կերպով մեկ այլ քրեական գործով, մասնավորապես պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի եւ մյուսների վերաբերյալ գործով վճռի հիման վրա առաջացած կասկածանքի շուրջ հարցաքննվեց որպես վկա։ Մինչ Ծառուկյանը հարցաքննվում էր ներսում, ազգային անվտանգության ծառայության բակում եւ հարակից տարածքներում իրավիճակը թեժ էր։ Բերման էին ենթարկվում հարյուրավոր աջակիցներ, ոստիկանության գործողությունների արդյունքում տուժում եւ բերման էին ենթարկվում նաեւ Բարգավաճ Հայաստան կուսակցության падգամավորներ։ Կին падգամավորին
շպրտում են գետին ու քարշ են տալիս ոստիկանները։ Իմ մասին է, իմ գործընկերների մասին է, Նայրա Զոհրաբյանը, Շաթե Իսանի, Կարինե Պողոսյանի։ Մենք ակցիա էինք անում։ Մեր բողոքից այն էինք արտահայտում Հարգելի լրագրողներ, ես եւ իմ գործընկերները պահպանելով սոցիալական հեռավորությունը, նույն այս սև ժապավեններով փակելով մեր բերանը, որը խորհրդանշում է, որ մեզ չեք լրացնելու, բոլորիս կարող եք գալ ազգային ժողովում զրկել անձեռնմխելիությունից։ Մենք հասկացանք, որ կարող եք բոլորիս վրա քրեական գործ հարուցել։ Պատգամավորների նկատմամբ ոստիկանական ուժերի բռնությունը քննադատվեց եւ հանրության լայն զանգվածի, եւ խորհրդարանական ու արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերի կողմից։ Այնուհետև ազգային անվտանգության ծառայության պաշտոնական կայքեջում հրապարակվեց եւ տարածվեց Գագիկ Ծառուկյանի բնակության վայրում կատարված խուզարկությամբ հայտնաբերված փաստաթղթեր եւ տեսանյութեր։ Այդ թղթերի վրա Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորների անուններից գրություններ էին, որոնք շատ արագ տարածվեցին եւ հրապարակային քննարկման առարկա դարձան սոցիալական ցանցերում, որն էր արդյոք նման գրությունների տարածման միտումը պարզաբանում այդպես էլ չեղավ։ Փոխարենը նույն պատգամավորների կողմից հետևություններ, որ իրենց հեղինակազրկելու ենթատեքստ կա։ Այդ տեսանյութերից հետո համացանցում տարածվել են որոշակի փաստաթղթեր, որոնք միայն կարող էին այդ տեսանյութից, հանրությանը հասանելի դառնային։ Դրանք նույնպես ոչ իրավաչափ գործողություններ են, եթե տեսանյութ են հրապարակում, ապա պետք է նաև նրանք մտածեին, չգիտեմ, քողարկեին այդ փաստաթղթերը, այնպես անեին, որ հանրությունը ուղղակի տեսներ, որ խուզարկություն է կատարվում, բայց որևէ փաստաթուղթ այդտեղից սլիվ չլներ։ Այսինքն մարդիկ չտեսնեին այդ փաստաթղթերը ու համընդհանուր քննարկման առարկա չդառնար, որովհետև հետագայում չգիտենք այդ փաստաթղթերը գործի համար նշանակություն կունենան թե ոչ, ու դրանք կարող են նաև դառնալ գործի կարևոր ապացույցներ։ 8 ժամ շարունակ ազգային անվտանգության ծառայությունում հարցաքննվելուց հետո Գագիկ Ծառուկյանը դուրս եկավ։ Լրագրողների հետ կարճ զրույցի ընթացքում Բարգավաճ Հայաստան խմբակցության առաջնորդը ընդգծեց, որ իր նկատմամբ քաղաքական հետապնդում է սկսվել, որը երկար ճակատագիր չի կարող ունենալ։ Այսօրվա բոլոր կատարած գործողությունները, որը տեղի են ունեցել իմ ելույթից հետո, ես բոլորը դա ընդունում եմ քաղաքական։ Ես ինչ որ ասել եմ, մնացած բոլոր հարցերի կպատասխանեմ։ Կան թղթեր, սարկած թղթեր, ամեն ինչը, եթե եղել է իմ հայտարարությունից հետո դա միայն քաղաքական է։ Լրագրողներին պարզ դարձավ, որ Գագիկ Ծառուկյանի անունը շրջանառվում է 3 քրեական գործերով, որոնք ազգային անվտանգության ծառայության տարածած հաղորդագրությամբ կապված են ընտրակաշառքի, Շանգրիլա խաղատան եւ հողակտորների հետ, որոնց նպատակային նշանակության փոփոխության արդյունքում համայնքին էական վնաս է հասցվել։ Հողակտորների հետ կապված գործով մենք հարցաքննվել ենք, պարոն Ծառուկյանը պատասխանել է վարույթ իրականացնող մարմնի հարցերին, մեր կարծիքով սպառիչ պատասխաններ է տվել եւ այնտեղ բազմաթիվ հարցեր էլ կային, որոնք մենք գտնում ենք, որ դրանց այդ հարցերի հասցեատերը պարոն Ծառուկյանը չի, նա հորդորել է վարույթ իրականացնող մարմնին, որպեսզի այդ հարցադրումները ուղղեն կառավարիչներին, քանի որ այնտեղ շատ մանրամասներ կան կապված կառավարման process-ին, կապված շինարարությունների կատարման հետ, որին ինքը որևէ առնչություն չի ունեցել։ Սույն քրեական գործերի վերաբերյալ հակափաստարկները Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը խոստացավ ներկայացնել եւ ապացուցել, որ ինքը դրանց հետ որևէ առնչություն չունի։ Միևնույնն է, արդարությունը դա իր տեղը ունենալու է եւ սխալ որոշում կայացրողները լիարժեք դրա համար պատասխան են տալու։ Օրենքի առաջ։ Այնուհետև Շանգրիլա խաղատան առնչությամբ հրապարակված գործի վերաբերյալ ազգային անվտանգության ծառայության տարածած հաղորդագրությանը ի պատասխան Օնիրա Club ընկերությունը պարզաբանում տարածեց այն մասին, որ Գագիկ Ծառուկյանը որևէ անմիջական առնչություն չունի Օնիրա Club սահմանափակ պետական ընկերության գործունեության հետ, այն պարզ պատճառով, որ ընկերությունը հանձնված է հավատարմագրային կառավարման, իսկ ընկերության մենեջմենթը իրականացվում է Անգլիայից եւ Ռուսաստանից ժամանած թոփ մենեջերների կողմից, ինչը վերաբերում է նույն լիցենզիայով 2 տարբեր խաղատների գործունեության մասին տեղեկությանը, ապա նշենք, որ այն եւս չի համապատասխանում իրականությանը։ Հարց է առաջանում, եթե յուրաքանչյուր տարվա հարկային ստուգումների արդյունքում որևէ խախտում չի հայտնաբերվել, ինչպես կարող է
համար օդից գոյանալ այդ 30 միլիարդ դրամի պետությանը հասցված վնասը։ Ստեղծված իրավիճակում եզրահանգումը մեկն է՝ Գագիկ Ծառուկյանի հայտնի ելույթից հետո նրա հանդեպ սկսվել են քաղաքական հետապնդումներ եւ պարզապես որոշվել է գործ սարքել մեր ընկերության գլխին, նշված է հայտարարության մեջ։ Միանշանակ է, որ պարոն Ծառուկյանը ոչ ուղղակի, ոչ անուղղակի, ոչ միջնորդավորված չի զբաղվում իր ունեցած բիզնեսների կառավարման։ Դրանք հանձնված են հավատարմագրային կառավարման եւ եթե որոշակի խնդիրներ, հարցեր ունեն, նրանք պետք է ուղղեն կառավարիչներին։ Այս պայմաններում մեզ հարցաքննել այդ բիզնեսների, կառավարման ընթացքում առաջացված որևէ խնդիրներից գտնում եմ այդքան էլ իրավաչափ չի։ Գագիկ Ծառուկյանի հարցաքննության արդեն հաջորդ օրը քաղաքական ուժերի կողմից շրջանառվում էր կանխատեսելի այն հանգամանքը, որ գլխավոր դատախազը ազգային ժողովին միջնորդություններ կներկայացնի Ծառուկյանին падգամավորական անձեռնմխելիությունից զրկելու եւ նրա նկատմամբ քրեական գործեր հարուցելու եւ կալանավորելու համար։ Պատգամավորն անձեռնմխելի է։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 96 հոդվածի համաձայն պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցվել միայն ազգային ժողովի համաձայնությամբ։ Պատգամավորն առանց ազգային ժողովի համաձայնության չի կարող զրկվել ազատությունից, բացառությամբ, երբ նա բռնվել է հանցանք կատարելու պահին կամ անմիջապես դրանից հետո։ Հենց անձեռնմխելիությունից զրկելու միջնորդությունն էր, որ ներկայացվեց խուզարկության հենց հաջորդ օրը։ Ի հակադրում գլխավոր դատախազի պնդումների, որ տվյալ միջնորդությունն ունի բավարար իրավական հիմքեր, ընդդիմադիր падգամավորները հայտարարեցին, որ որևէ կերպ սա չի կարող համարվել իրավական գործընթաց, եւ որ մենք բոլորս ակալատես ենք լինում քաղաքական պատվերի շրջանակում իրականացվող երևույթի։ Իդեպ, Գագիկ Ծառուկյանի փաստաբանական խումբն ուշադրություն է հրավիրել քրեական հետապնդում սկսելու ժամանակագրության վրա։ Եվրոպական դատանի մի շարք որոշումներով, ինչպես նաև վճռաբեկ դատանի 2019 թվականի օգոստոսին կայացված նախադեպային որոշմամբ արձանագրվել է, որ քրեական հետապնդումը սկսված է համարվում անձի անձնական տվյալները հրապարակելու պահից, ինչն արվել է հենց խուզարկություն կատարելու օրը։ Եվ ըստ այդ որոշումների փաստորեն ստացվել է, որ Գագիկ Ծառուկյանը դեռևս չզրկված падգամավորական անձեռնմխելիությունից ենթարկվել է քրեական հետապնդման։ Եվ քանի որ չի կարող այնպես լինել, որ յուրաքանչյուր քաղաքացի օրենքը մեկնաբանի այնպես, ինչպես ինքն է իր ընկալմամբ ճիշտ համարում, այլ որ օրենքների պարտադիր մեկնաբանման համար իրավասու են դատարանները։ Ուստի պետությունը եւ քաղաքացիները կաշկանդված են օրենքի միայն այն մեկնաբանությամբ, որը տվել են դատարանները։ Դրանով իսկ իրավաբանական բանավեճը սպառված է։ Ինչպես եւ կանխատեսվում էր, հունիսի 16-ին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը երկու միջնորդագրեր ներկայացրեց ազգային ժողով Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանին падգամավորական անձեռնմխելիությունից զրկելու եւ նրա նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու վերաբերյալ։ Դատախազի միջնորդագրերի քննարկումը ընդգրկված էր օրակարգի երկրորդ հատվածում, իսկ առաջին մասում ընդգրկված հարցերի քննարկումը նիստվարող Արարատ Միրզոյանը շատ արագ շրջանցեց, պատճառաբանելով զեկուցողների բացակայությունը, որին հաջորդեց գլխավոր դատախազի ելույթը։ Միջնորդում եմ համաձայնություն տալ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր Գագիկ Կոլյայի Ծառուկյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն, վերջինիս որպես մեղադրյալ ներգրավելուն եւ մեղադրանք առաջադրելուն։ Վերջինս հայտարարեց, որ իր կողմից միջնորդագրեր ներկայացնելը ոչ թե քաղաքական պատվեր է, այլ իրավական գործընթաց։ Չխորանալով ելույթի մանրամասների մեջ նշենք միայն, որ դատախազի ելույթը արժանացավ խորհրդարանի ընդդիմադիր ուժերի սուր քննադատությանը։ Պատգամավորները իրենց խոսքում ներկայացված միջնորդագրերը որակեցին բացառապես քաղաքական պատվեր։ Լուսավոր Հայաստան խմբակցության падգամավոր Մանեթ Անդիլյանը հետաքրքրվեց, թե ինչպես է ստացվել, որ նախաքննական գաղտնիք պարունակող նյութերը հայտնվել են իշխող Իմ քայլականների Facebook-յան պատերին, ինչը իրավական թիվ 1 կոպիտ խախտում է։ Պարոն դատախազ, ինչպես է ստացվում, որ առերևույթ նախաքննական գաղտնիք պարունակող փաստաթղթերը հայտնվում են իշխող քաղաքական ուժի падգամավորների, նախարարների պատերին, Facebook-յան էջերին, կարծեք թե թափած էր միտեղ նրանք հավաքել եւ տեղադրել էին։ Ինչպես է ստացվում, որ ձեր փաստաթղթերը, ու դա առաջին դեպքը չի, հայտնվում են տարբեր քաղաքական գործիչների, մարդկանց պատերին, տիրույթներում անձնական եւ առերևույթ, որոնք հանդիսանում են նախաքննական գաղտնիք։ Նախաքննության գաղտնիքի հրապարակման օրենսդրական կարգավորումը հետեւյալն է, որ վարույթ իրականացնող մարմինն ինքն է որոշում ինչ ծավալով տեղեկություն հրապարակի, բնականաբար գնահատելով ռիսկերը նախաքննության արդյունավետության վրա հետագա բացասական ազդեցության։ Բոլոր այն դեպքերում, երբ որ նախաքննական մարմինը պաշտոնապես կորոշի այս կամ այն տեղեկությունը հրապարակել, դա վարույթ իրականացնող մարմինի
իրավունքն է։ Դիտավորությամբ համարելով ոչ այնքան կարևոր նյութ կամ ոչ նախաքննական գաղտնիք պարունակող արտահոսքեք կազմակերպել եւ տրամադրել տվյալները իշխող քաղաքական ուժին եւ համարել եք, որ դա նույնիսկ պետք է տրամադրել հանրությանը եւ ահա ձեզ համար հասանելի ամենահեշտ խողովակով դա հանրայնացրել եք։ Ես դա եմ լսում ձեր պատասխանից, այնինչ դուք այդ փաստաթղթով եք եկել ազգային ժողով, պատմում եք այդ փաստաթուղթը, հետեւաբար ինքը ըստ էության պետք է որ դեռ ապացուցման ենթակա փաստաթուղթ լինի։ Պատգամավոր Իվետա Տոնոյանն էլ հայտարարեց, որ ներկայացված միջնորդությունները եւ առաջադրված մեղադրանքները հիմնազուրկ են։ Բացի այդ, դրան նախորդող իրավական գործընթացները կազմակերպվել են բազմաթիվ խախտումներով, որոնք շրջանցում են Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մի շարք օրենքներ։ Ես իհարկե հասկանում եմ, որ Անդերսոնը հեքիաթասացության ոլորտում լուրջ մրցակից ունի այսօր, սակայն ձեզ չի հաջողվելու որևէ մեկին համոզել, որ ձեր ներկայացրած միջնորդության այս մեղադրանքի հիմքում կա որևէ փաստ, որը անմիջական կերպով առնչվում է Գագիկ Ծառուկյանի հետ։ Սահմանադրության 96-րդ հոդվածի համաձայն պատգամավորների նկատմամբ քրեական հետապնդում կարող է իրականացվել, հարուցվել միայն ազգային ժողովի համաձայնությամբ։ Եվ այդ կարգը սահմանվում է նաև ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 108-րդ հոդվածով։ Ինչպես նաև Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը իր մի շարք որոշումներում սահմանել է, որ այն պահից, երբ քրեական գործը սկսելու գործընթացում նշվում է կոնկրետ անձի անուն, ապա այդ անձը համարվում է մեղադրյալի կարգավիճակ ունեցող։ Ամսի 14-ից Գագիկ Ծառուկյանի բնակարանում կատարվում են խուզարկություններ։ Գագիկ Ծառուկյանը հրավիրվում է ԱԱԾ հարցաքննության, որոնք հիմք են տալիս պնդելու, որ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ փաստացի իրականացվում է քրեական հետապնդում։ Այո, մենք ունենք Եվրոպական դատարանի բազում մոտեցումներ, որոնք քրեական հետապնդման որոշակի ավելի ընդարձակ ծավալներ են սահմանում, քան մեր քրեադատավարական օրենքը։ Բայց մեր երկրի ներքին օրենսդրության ուղղակի պահանջը այն է, որ ես այստեղ գտնվեմ բացառապես անձին որպես մեղադրյալ ներգրավելու թույլտվություն ստանալու համար։ Դուք չեք գտնի մեր օրենսդրությամբ իմ ընկալմամբ նաև Եվրոպական դատարանի այնպիսի որոշումներ, որոնք պահանջ կդնեն, որ բնականի խուզարկություն իրականացնելու համար ես գամ եւ ազգային ժողովում ստանամ թույլտվություն։ Հետևաբար կարծում եմ, որ նախաքննական մարմինը գործել է օրենքով սահմանված կարգով։ Նույն խմբակցության մեկ այլ պատգամավոր Նորա Արուստամյանը, ով հանդիսանում է Multigroup ընկերության տնօրեն Սեդրակ Արուստամյանի դուստրը, որի անունը հաճախ իր ելույթում շեշտադրում էր նաև գլխավոր դատախազը, հետաքրքրվեց, թե ինչու մինչ օրս չի հարձակումվել իր հայրը։ Ձեր ներկայացրած միջնորդագրում ասվում է, որ Պողոսյանը գումար է ստացել Արուստամյանից եւ Մանուկյանից, բայց իմ տիրապետած ինֆորմացիայով այն է շատ ավելի ստույգ, քան այս դահլիճում գտնվող բազմաթիվ մարդկանց, քանի որ Սեդրակ Արուստամյանը հայրս է։ Հայրս մինչ այս պահը չի հարձակնվել տվյալ քրեական գործով, ինչը այս պահին ես համարում եմ, որ հիմք է ինձ համար կարծելու, որ հարձակնման արդյունքում միգուցե ձեր կողմից բերված քրեական գործի միջնորդությունը անհիմն կլիներ։ Ավելին, ես պնդում եմ, որ անգամ պետք է արվեր առերես հարձակնություն հորս Սեդրակ Արուստամյանի եւ Պողոսյանի միջև, ինչը եւս չի արվել։ Պարոն դատախազ, մինչ հարցը ստալը, պիտի խնդրեմ, որպեսզի պատասխանը չլինի դրան գործողությունների շարք են, որ հետագայում կարվեն, մենք բոլորս գիտենք, որ ոչինչ չէր խանգարում տվյալ գործողությունները անելուց հետո սույն միջնորդագրով գայք ազգային ժողով։ Պարոն դատախազ, հարցս հետևյալն է. դիտավորյալ չեք հարձակնել։ Ոչ։ Արձական։ Ասացի ուրիշ ձև չպատասխանեմ, չէ, այո կամ ոչ ասեմ, ես ասացի ոչ։ Պատասխանը Բայց թույլ տվեք պարզաբանեմ, հա, այդ որ դուք ասում եք մի ասեք այսպես, ես չեմ կարող չասել, որտեղ քննիչն ինքն է տակտիկապես որոշում, թե որ պահին որ գործողությունն իրականացնի։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորները խիստ մոտեցում ցուցաբերեցին նաև ելույթների ժամանակ։ Առաջինը խոսքի իրավունք խնդրեց Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը, ով եւս մեկ անգամ ընդգծեց, որ սա բացառապես շինծու գործ է։ Վերջինս հավելեց նաև, որ իր դեմ քաղաքական հետապնդումները սկսվել են այն ժամանակ, երբ ինքը բացահայտ քննադատել է իշխանությունների վարած քաղաքականությունը։ Ամոթա, ֆեյքերով, ֆեյսբուքով երկի չես կարա կառավարես։ Այսօր ծայրահեղ վիճակա բոլոր ոլորտներում։ Այո, այսօր համաճարակը ձախողված է։ Ոչ մի բան մի մոռացեք, դուք եք արել։ Պատվեր կատարելով, պատվերով Ծառուկյանի վրա, Ծառուկյան ընդրա կաշառ թուղթ ենք հտել։ Դու Ծառուկյանը գումար տվել, հա։ 3 ամիս հետո ես նույնիսկ ասում սովա լինելու։ Այդ ամեն մի կարևորը դրա տակից չեք կարա դուք գաք, Ժորժան խելքի եկեք։
Այսօր ոչ մեկը փող չի տալի ձեզ, չի վստահում, քաղաքական կայունություն չկա, խնդրում եք տոկոսով տան ամբողջ աշխարհում արտաքին քաղաքականություն լրի բոլոր այդ հարաբերությունները փչացրել եք։ Դուք ասում եք կաշառք, կա մեկը, որ ասում է Ծառուկյանը այդ գումարը տվել է, ինձ տանեմ կաշառք տամ։ Ես գիտեմ եւ ես կարամ կրկնեմ, որ ձեր մեջ կան մարդիկ, ովքեր ինձանից լավ եւ մեզ բոլորից լավ հասկանում են այսօրվա գործողությունների ապօրինությունը, հասկանում են, որ այսօր ձեր ձեռքերով իրականացվում է քաղաքական հակահեղափոխություն։ Նախագծին դեմ արտահայտվեց նույնիսկ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուքյանը, հիշեցնելով վարչապետ Փաշինյանի նախկինում արված որոշ հայտարարություններ, պատգամավորը ազնվորեն խոստովանեց, որ այս իշխանությունների գործողությունները հակասում են նախկինում արված իրենց իսկ հայտարարություններին, իսկ ազգային ժողով բերված այս նախագիծը անազնիվ խաղ եւ ֆարս է։ Եկեք ազնիվ, անկեղծ խոսենք։ Այդ ո՞նց եղավ, որ երբ որ ձեզ պետքա Բարգավաճ Հայաստանը լավ ուժա, Գագիկ Ծառուկյանը խոշոր սեփականատերա, իր տանը կարելի է գնալ քեֆ անել, հետո գալ մեզ ասել, բա գիտեք, բա իմացել եք ինչ ա եղել։ Այդ ո՞նց եղավ։ Արդյոք օրենքի ընտրողաբար կիրառման հանգամանք չկա։ Իսկ ընդհանրապես ով է մեզ, կոնկրետ Լուսավոր Հայաստան կուսակցությանը, կանգնացրել այս բարդ ընտրության առաջ։ Երբ որ հուշագիր եք կնքում, պարտավորում եք մարդու իրավունքները միասնական պաշտպանեք, բայց ժամանակ ճանաչել եք այդ մարդկանց լեգիտիմությունը քաղաքական իմաստով։ Հիմա ո՞նց եք ռևերս անում։ Եվ սա ըստ էության, այո, Լուսավոր Հայաստան կուսակցության հայտարարության մեջ մենք արձանագրել ենք, որ կա քաղաքական հսկողություն այս գործի նկատմամբ։ Այդ երբ է Հայաստանի պատմության մեջ եղել, որ նյութերը բաժանեն քաղաքական մարդկանց քերական գործի, մարդիկ էլ սկսեն հրապարակել այդ նյութերը։ Երբ է եղել։ Ես անգամ այդ ռեպրեսիաների ժամանակ չեմ հիշում նման բան։ Եվ այո, սա բարդ ընտրություն է։ Եվ այո, մենք գնահատում ենք, որ այստեղ կա լուրջ քաղաքական խնդիր։ Մինչ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորները ելույթ էին ունենում ազգային ժողովի բարձր ամբիոնից, Գագիկ Ծառուկյանին ազգային ժողովի բակում սպասում էին ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները նրան հարցաքննության ուղեկցելու համար, եւ սա այն դեպքում, երբ դեռ պատգամավորը չէր զրկվել անձեռ մխելիությունից։ Շատ ուժեղ, պարոն Ծառուկյան։ Այո։ Դուք այսինքն բերման ենթարկելու որոշում կա։ Մենք պարոն Ծառուկյանի հետ պայմանավորվածություն ունենք եւ խնդրում եմ մեր պայմանավորվածությունները մի մեկնաբանեք։ Այսինքն խախտվել է պայմանավորվածություն։ Ոչ։ Հիմա ԱՊ-ն ինչ գործ ունի ազգային ժողովը։ Գնացի։ Դուք եք քննչական խմբի ղեկավարը։ Օրենսդիր մարմնի պատերից այն կողմ իրավիճակը նույնպես թեժ էր։ Բերման են ենթարկվում բազմաթիվ ԲՀԿ-ական ակտիվիստներ եւ համախոհներ։ Արդեն օրվա երկրորդ կեսին պարզ դարձավ, որ բերման ենթարկվածների թիվը անցել է 150-ից։ Նշենք, որ բերման ենթարկվածների թվում էր նաեւ հայտնի ըմբշամարտիկ չեմպիոն Ռոման Ամոյանը։ Ազգային անվտանգության ծառայությունում մոտ 8 ժամ հարցաքննվելուց հետո Գագիկ Ծառուկյանը արդեն երեկոյան դուրս եկավ։ Լրագրողների հետ զրույցում վերջինս եւս մեկ անգամ հայտարարեց, որ սա շինծու գործ է։ Մեղադրանքը կփլուզվի հենց առաջիկա օրերի ընթացքում։ Լրատվականները գրեցին, որ դատարանին ձեզ կալանավորելու միջնորդություն են ներկայացրել։ Ներկայացրել են, այո, հիմա իրանց մեղադրանքը վաղը կքննարկվի, կնայեք։
ինչա ներկայացված հիմնավորում չկա, շինծու զարգաց գործ, վաղը դա կնայեք։ Գագիկ Ծառուկյանը չհասցրեց նույնիսկ ավարտել իր խոսքը, երբ խոչընդոտվեց նաև լրագրողների հետ շփման նրա հնարավորությունը։ Շրջանակ կազմած ոստիկանները սկսեցին սեղմել եւ երթևեկելի մասը ազատելու նպատակով հետ հրել լրագրողական համայնքի ներկայացուցիչներին։ Արդյունքում տեղի ունեցավ կոպիտ հրմշտոց, ինչի հետևանքով լրագրողական մի քանի խմբեր նույնիսկ ստացան մարմնական վնասվածքներ։ Ձերս արա ձերս գալիս եմ ախր ինչ ասես Ինչ խփել են անձամբ Մեկ թևերս տեսեք ինչ են արել ձեր ոստիկանները։ Երբ որ ավարտեք ասում։ Մի րոպե, երբ որ ես ցույց եմ տալիս, որ ես լրագրող եմ։ Խնդրում եմ, թողեք դուրս գան, շրջահեղձ եմ լինում։ Այսինքն իրանք լրագրողին տապալում են գետնի, կարելի է նմանել։ Չես մեկնաբանով։ Բայց եթե ես այդ վիճակում եմ, ես մի հատ մեկնաբանում եմ։ Եթե այստեղ ճանապարհ եկել են, փակել են, ձեր հետևը ժողովուրդ էր, ո՞նց անել ոստիկանը։ Մի րոպե, մեկ հարց Իսկ մենք հորդորում ենք, որ բոլորը հետ գնան։ Սույն միջադեպի հետ կապված արդեն մի շարք հասարակական կառույցներ հանդես են եկել հայտարարությամբ, որտեղ քննադատել են լրագրողների մասնագիտական աշխատանքը խոչընդոտելը, իսկ ավելի ուշ պաշտոնական հաղորդագրություն տարածվեց նաև ոստիկանության կողմից, որտեղ հայտարարվում էր, որ նշանակվել է ծառայողական քննություն։ Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատանում տարբեր ընդմիջումներով քննվում է Գագիկ Ծառուկյանին կալանավորելու վերաբերյալ միջնորդությունը։ Փաստաբանական խումբն այդ ընթացքում հանդես եկավ միջնորդությամբ։ Գործը պետք է քննվի հատուկ քննչական ծառայության վարույթում, տեղի ունեցել ենթակայության խախտում։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 197 հոդվածի 6-րդ կետի համաձայն նախաքննությունը Հայաստանի Հանրապետության օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանության մարմինների ղեկավար աշխատողների, պետական ծառայություն իրականացնող անձանց, իրենց պաշտոնական դիրքի կապակցությամբ, հանցակցությամբ կամ նրանց կատարած հանցագործությունների, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 149, 150, 154-ի 1, 154-ի 2 եւ մի շարք այլ հոդվածներով կատարում են հատուկ քննչական ծառայության քննիչները։ Կարելի է ենթադրել, որ գործի ընթացքը հրատապ պլանավորելով պլանավորողներն անգամ չեն էլ նկատել, որ սխալ քննչական մարմին է այս գործով զբաղված։ Իսկ իրավաբանները հաստատ կիմանան, թե եվրոպական դատարանը սխալ ենթակայությամբ քննված որքան քրեական գործեր է բեկանել, արձանագրելով մարդու իրավունքների կոպտագույն խախտումներ։ Ինչևէ, ներկայացված միջնորդությունն ավելի ուշ դատանը մերժեց, փաստաբանական խումբը հայտարարեց, ներկայացվել են անհերքելի փաստեր, որոնք ուղղակի վկայում են, որ Գագիկ Ծառուկյանի կառավարության 100%-ի փոփոխության հայտարարությունից հետո քայլ առ քայլ կատարվել են գործողություններ, որոնք չունեն որևէ իրավական հիմք։ Ընդ որում, ըստ փաստաբանի նախաքննական գաղտնիք ներկայացնող փաստաթուղթը, որը ազատ շրջանառվեց սոցկայքերում, ձեռք էր բերվել դեռևս փետրվար ամսին, եւ 4 ամիս շարունակ որևէ գործողություն այդ մասով չի իրականացվել։ Իսկ ԲՀԿ քաղաքորթի հայտարարությունից հետո գրեթե 100 քննիչ ձեռնամուխ են եղել բացահայտել այս սկանդալային միջադեպը։ Գագիկ Ծառուկյանի փաստաբանական խումբը խոսելով իշխանական ուժի ներկայացուցիչների Facebook-յան էջերում հրապարակված փաստաթղթից նշեց, որ դրա նախաքննական տվյալ լինելու փաստը ակնհայտ էր, բայց հատկանշականն այն է, որ այդ փաստաթուղթը նախաքննական մարմնի կողմից ձեռք էր բերվել դեռևս փետրվար ամսին արված խոզարկությամբ։ Փետրվարի 5-ին այս կապակցությամբ ձեռք բերելուց հետո փետրվարի 6-ին կոնկրետ անձին հարցաքննել էին դրա վերաբերյալ եւ հարցադրումներ էին կատարել, թե իրենք ենթադրում են, որ այստեղ կա ընտրողների ձայները գնելու ինչ-որ տվյալներ եւ այլն, հարցին չէր պատասխանել անձը եւ դրանով մոռացել էին այս փաստաթղթի գոյության եւ այլնի մասին 4 ամիս։ Պետք է հստակ արձանագրենք, որ ամսի 5-ի դրությամբ հունիսի չի եղել ընտրակաշառքով հարուցված քրեական գործ եւ ընդհակառակը այդ հայտարարությունից անմիջապես հետո ԱԱԾ-ն ակտիվացրել է այս հարցերը, սկսել է նույն անձին նույն հարցերը տալ, փորձելով տվյալներ ստանալ եւ ի վերջո նոր տվյալ չստանալով նույն փաստաթղթը ընդհանրապես հունիսի 10-ին զննել է
որը ոչինչ չի փոխում գործողության առումով տվյալի առումով եւ քրեական գործառույթները։ Փաստաբանները նկատում են վարչապետի մամուլի խոսնակը քաջատեղյակ էր, որ պետք է հարուցվի քրեական գործ, ինչն էլ եւս մեկ անգամ փաստում է գործի քաղաքական դրդապատճառների մասին։ Այս ամենին զուգահեռ փաստաբանները ուշադրության են հրավիրում նաեւ մեկ այլ կարևոր հանգամանք։ Հետևյալն է խնդիրը, որ ըստ Facebook-յան հրապարակումների կոնկրետ ազգային ժողովի ներկայացուցիչը հրապարակում է, որ ժամը 18:18-ին հրապարակում անում, որ քիչ առաջ ստացանք գլխավոր դատախազի միջնորդությունները, դրեցինք օրակարգ, քննարկեցինք, ընդգրկեցինք վաղվա լիագումար նիստին, այսինքն ենթադրվում է, որ 18:18-ից մի կես ժամ էլ գոնե շուտ պետք է ստացածնեն գործողություններ անելու համար, բայց այդ միջնորդությունը ուսումնասիրելուց պարզեցինք, որ դրանում հղում է կատարված կոնկրետ վկա չէ, կասկածյալի ցուցմունքի, որի հարցաքննությունը ավարտվել է 19:00-ին։ Այսինքն փաստաթուղթ, որը որ 18:00-ին կամ 18:18-ին արկա չի եղել, բայց նշվում է, որ միջնորդությունը արդեն ստացել է։ Այստեղ վարկածները հետևյալն են, կամ միջնորդություն չի եղել, ուղղակի պետք էր այդ օրը հայտարարել, համաձայնություն է եղել, որ հայտարարենք, որ կա, հետո կստեղծենք, կներկայացնենք, կամ միջնորդությունն է եղել, որի մեջ տվյալը ներառված եղել, որը նախորդ չի եղել։ Երկու դեպքում էլ խնդիրը լուրջ է։ Ընդհանուր առմամբ Ծառուկյանի հայտարարություններից հետո արված ամեն գործողություն ակնհայտորեն փաստում է քաղաքական հետապնդում իրականացնելու մասին, ասում են փաստաբանները։ Երբ որ Գագիկ Ծառուկյանին հրավիրեցին խոզարկությունից հետո հարցաքննության եւ հարցաքննեցին փաստացի կասկածյալի կարգավիճակով, այս պահից սկսած քրեական հետապնդումը կար, բայց անձեռնմխելիությունը ախտարված չէր։ Այս այն պահից, երբ որ ազգային ժողովից հետո դուրս եկավ եւ ազգային անվտանգության ծառայությունը եկավ եւ ըստ էության նման էր բերման ենթարկել, որ ասում են չէ, պետքա գնանք միասին, այդ պահից սկսած քրեական հետապնդումը արկա էր։ Բայց տեսնում ենք, որ այստեղ խնդիր էր արկա, որ գործողություններ կատարվեր, նույնիսկ եթե օրինականությունը չի ապահովում, բայց կատարվեն X գործողություններ, որոնք չգիտեմ ինչի պետք է կատարենք։ Հիմա այստեղ ակնհայտ են նաեւ քաղաքական հետապնդման տարերը եւ հենց մենք մեջ բերեցինք դատանում կոնկրետ նախադեպային որոշումներ Եվրոպական դատարանի, որտեղ նշվում էր, որ եթե նույնիսկ առերևույթ արտաքին տեսքից դուք ապահովում եք այդ իրավական գործընթացները, տեսեք դատախազությունը անդադար ասում է, սա զուտ իրավական պրոցես է, այստեղ քաղաքական պրոցեսներ չկա, որովհետև տեսեք մենք իրավական միջնորդություն ենք բերել եւ այլ, այո, պրոցես իրավական տեսքը տրվում է, բայց բնույթը քողարկված քաղաքական է։ Գագիկ Ծառուկյանի փաստաբանական թիմը հունիսի 18-ին դատարանին միջնորդություն ներկայացրեց, ըստ որի հարուցված քրեական գործերում նախաքննական մարմնի ենթակայության խնդիր կա, քանի որ գործը պետք է ոչ թե ազգային անվտանգության ծառայությունում քննվեր, այլ հատուկ քննչական ծառայությունում։ Մենք ունենք իրավիճակ, երբ որ քրեական գործ է հարուցվել օրենսդիր մարմնի ղեկավար աշխատակցի, այսինքն падգամավորի վերաբերյալ եւ հարուցվել է 104-54 հոդվածի երկրորդ մասով, այսինքն երկու դեպքում էլ քրեական գործը ենթակա է եղել հատուկ քննչական ծառայությանը։ Փաստաբանը ընդգծում է, քրեական օրենսգրքի այդ նույն 190-րդ հոդվածի 10-րդ մասը սահմանում է, որ եթե նույնիսկ քրեական գործերը ենթակա են տարբեր նախաքննական մարմինների, այնուամենայնիվ, եթե հատուկ քննչական ծառայությանը ենթակա գործ կա, մնացյալ բոլորը միաբանվում են մեկ վարույթում եւ քննվում բացառապես հատուկ քննչական ծառայությունում։ Կատեգորիկ կերպով նախատեսված է, որ եթե թեկուզ մի քանի մարմինների է ենթակա, այսինքն կարող է գործը մի քանի հատ հոդված լինի, կեսը քննչական կոմիտեին, կեսը հատուկ քննչական ծառայությանը, կեսը ազգային անվտանգության ծառայությանը, դե կատեգորիկ կերպով օրենքը նախատեսել է, որ եթե անգամ մի քանի մարմնի է, եթե մեջը հատուկ քննչական ծառայության սուբյեկտի հետ կապված կամ հոդվածի հետ կապված խնդիր կա, բացառապես, այնտեղ օրենքը հետո ձևակերպված է, բացառապես քննվում է հատուկ քննչական ծառայությունը։ 5 օր շարունակվող իրադարձություններին զուգահեռ Ծառուկյանի փաստաբանական խմբի եւ դատախազության միջև սոցիալական ցանցերի տիրույթում ընթանում էր հերավար բանավեճ։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը Facebook-յան իր էջում գրառում կատարեց, որում Ծառուկյանի փաստաբանական խմբի ելույթները որակեց ակնհայտ ապատեղեկատվությամբ ուղեկցվող հրապարակային հայտարարություններ։ Նրա խոսքով Ծառուկյանի փաստաբանական թիմը փորձում է իրողությունների, գործերի հանգամանքների խեղաթյուրմամբ մոլորեցնել հանրությանը եւ ընթացող իրավական գործընթացին անհիմն կերպով այլ երանգներ հաղորդելու իրենց ընտրված ուղեգիծը պաշտպանել մանիպուլատիվ պնդումներով։ Գլխավոր դատախազի խորհրդականի այս գրառման վերաբերյալ փաստաբանական թիմի արձագանքը չուշացավ։
Պատկերացնում եմ, թե ինչ կլիներ, եթե այն հրապարակային լիներ եւ բոլորն ականատես լինեին դրան։ Վստահ եմ, որ այդ մանիպուլյացիա բառի մասին չէին էլ հիշի ու միայն կմտածեին, թե այս խայտարակ վիճակից ոնց դուրս գան։ Իրավականի փոխարեն կարծում եմ, որ մամուլի խոսնակը գոնե երկու հարցի պատասխան պետք է տա հասարակությանը։ Առաջին, ինչպես է ստացվում, որ փետրվարի 5-ին հայտնաբերված փաստաթուղթը 4 ամիս 5 չի հանդիսացել քրեական գործ հարուցելու համար, սակայն հունիսի 5-ին Ծառուկյանի կողմից կառավարությանը քննադատելուց անմիջապես հետո արդեն հիմք հանդիսացավ։ Պատասխանի դեպքում առաջարկում եմ լավ պատրաստվել, քանզի այդ հարցը դատարանում մանրամասն քննարկել ենք եւ նիստին մասնակից խիստ պրոֆեսիոնալ երկու քննիչներն ու 3 դատախազները նույնիսկ մեր ջանքերով չկարողացան պատասխանել, պատասխան չլինելու պատճառով։ Երկրորդ, ինչպես է ստացվում, որ վարչապետի մամուլի խոսնակը Ծառուկյանի հայտարարությունից անմիջապես հետո հունիսի 5-ին արձագանքում է նրան եւ նշում, թե Ծառուկյանն անհանգիստ է մի շարք քրեական գործերի ընթացքով, որոնցից մեկը ընտրակաշարքի վերաբերյալ։ Եթե այդ պահի դրությամբ ընտրակաշարքի վերաբերյալ քրեական գործ չի եղել եւ այն հարուցվել է հենց այդ հայտարարությունից հետո 4 ամիս առաջ ունեցած վերենշված փաստաթղթի հիման վրա։ Երբևէ չեմ զարմանա, որ դատախազության կողմից այդ հիմնավորումները չլինեին, չի զարմանա։ Նաև չէին սպասում, որ կարող գիտեք ինչ, ասեին այո, քաղաքական հետապնդումներ են իրականացվում պարոն Ծառուկյանի նկատմամբ նրան լռեցնելու քննադատությունները լռեցնելու համար։ Ինչ է, եթե ոչ քաղաքական հետապնդում, գալիս են խուզարկությունների բնակարանը, մյուս բնակարանը, հենց այդ օրը Կիրակի օրով, այսինքն անհրաժեշտությունը առաջանում, որպեսզի նաև հարցաքննեն պարոն Ծառուկյանի որդուն Նվեր Ծառուկյանին։ Պրոտոկոլի համար անընդհատ շեշտեն, ասենք ամեն ելույթից առաջ մի հատ կարմիր տողով շեշտեն, որ այստեղ քաղաքական հետապնդում չկա ու շարունակում են իրանց ելույթը, այսինքն ես այսպես եմ հասկանում, հա, որ փորձում են տպավորություն ստեղծել, որ տեղի ունենում իրավական պրոցեսներ, իրավական գործընթաց, բայց իրավական գործընթաց չի կարելի անվանել այս ամեն ինչ որ կատարվում, հա, բացահայտ անհիմն մեղադրանք, բացահայտ անհիմն միջնորդություն դատարանին, որպեսզի պարոն Ծառուկյանին ազատությունից զրկեն։ Փաստաբանական խումբը նշում է քաղաքական հետապնդման վերաբերյալ ավելի խորը փաստարկներ կան, սակայն փաստաբանական տակտիկայի շրջանակներում այս պահին չեն բարձրաձայնի։ Ավելի խորը փաստարկներ ունենք, որոնք այս պահին չենք ներկայացնում, որտեղ մենք դատարանին բազմաթիվ ապացույցներ ներկայացրեցինք, ժամանակագրական ցույց տալով, թե ինչը որտեղից է սկսվել եւ ինչ տրամաբանությամբ ովքեր են զարգացրել եւ ի վերջո ինչի հասանք դատարանին էլ փորձարվում ներքաշել այս process-ի մեջ, որպեսզի վերջին օղակ։ Փաստաբանները հույս են հայտնում, որ դատարանը չի դառնա քաղաքական նպատակներին ծառայող այդ օղակը։ Այս ամեն ինչը կատարվում է մարդկանց հեղինակազրկելու, նաեւ ժողովրդի մոտ տրամադրություններ, կարծիքներ ձևավորելու, անձանց վրա ցեղ շպրտելու համար ես համոզված եմ, որ դա որևէ մեկին չի հաջողվի եւ այս բոլոր գործերը օբյեկտիվ իրականությունը բացահայտվելուց հետո իրենց տրամաբանական ավարտին կհասնեն։ Նշենք, որ դատավորին ներկայացվել է ինքնաբացարկի միջնորդություն, փաստաբան Գերեմ Սարգսյանը մտահոգված է հենց այդ դատավորին գործը հանձնելու դատարանի նախագահի որոշումից։ Մենք գտնում ենք, որ ընդհանրապես այս մակագրությունների կարգը միջդատական վարույթների հետ կապված, որոնք որ տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, այսինքն դատարանի նախագահը իր ցանկությամբ ընտրում է որևէ դատավորի եւ մակագրություն իրականացնում է, գտնում ենք, որ այս կարգի սկզբանե արդեն խախտում է արտադատականության իրավունքը, որտեղ չի ապահովում այն երաշխիքը, որ իրականում սկզբունքն է, որ պատահականության սկզբունքով պետք է լինի, հա, ընտրությունը դատավորի, չի կարող այնպես լինել, որ պետությունը այս դեպքում դատարան նախագահան որոշի իր նախընտրած դատավորի։ Ինչը վերաբերում է կալանքի միջնորդությանը, որտեղ պնդում կա, թե Գագիկ Ծառուկյանը ազատության մեջ մնալով կարող է խոչընդոտել նախաքննության ընթացքն ու ազդել վկաների վրա, փաստաբանը նշում է, որ Ծառուկյանն անգամ չի խոչընդոտել խուզարկության ընթացքը եւ նույնիսկ աջակցել է նախաքննական մարմնին իրենց գործողություններում։ Այդ գործողությունների ընթացքում բոլորին էլ ակնհայտ էր, որ պարոն Ծառուկյանը հենց ի սկզբանե որևէ խոչընդոտ քննության համար չի առաջացրել։ Դա մեկ հարց է, որ մենք ասում ենք, որ այս գործընթացները բոլորը ապօրինի են, բայց ամեն դեպքում, եթե կա դատարանի որոշում, այդ պահին որևէ խոչընդոտ
այդ նյութերը ձեռք բերելու խուզարկության արդյունքում եւ իր բնակության վայրում եւ մյուս բնակարաններում, հա, որ եկել էին խուզարկության, այնտեղ տարբեր փաստաբաններ են մասնակցել։ Ես անձամբ գտնվել եմ պարոն Ծառուկյանի տանը ու այնտեղ նույնիսկ պարոն Ծառուկյանն էր հրանգում, որ բոլոր դռները բացվեն, բոլոր հնարավորությունները ընձեռվի վարույթ իրականացնող մարմնի ներկայացուցիչներին, որպեսզի իրենց հետաքրքրող բոլոր ապացույցները ձեռք բերվեն։ Նույնիսկ այնտեղ մի իրավիճակ կար, որ տան սեյֆը փակ էր ու դրա բանալու տեղը գիտեր միայն պարոն Ծառուկյանը ու խնդիր առաջացավ այդ պահին, որ պետք է այդ սեյֆն էլ զննվի, տեսնեն ինչ կա մեջը։ Առանց վարանելու պարոն Ծառուկյանը նույնիսկ այդ սեյֆը բացեց, ներկայացրեց մեջի պարունակությունը, ուզում եմ ասեմ, որ այդ կանխատեսական մոտեցումները, որ պարոն Ծառուկյանը ազատության մեջ մնալով կարող է ենթադրյալ այս կամ այն արարքը կատարել, դրանք իմ կարծիքով որևէ փաստով չհիմնավորված անհիմն պնդումներ են, որոնք մեր կարծիքով նույնիսկ չեն կարող լինել ողջամիտ։ Այս օրերի ընթացքում Գագիկ Ծառուկյանին իրենց աջակցությունն ու զորակցությունն են հայտնել ինչպես միջազգային կառույցներ, այնպես էլ միջազգային հայտնի քաղաքական գործիչներ, ովքեր մտահոգություն են հայտնել ընդդիմադիր падգամավորի նկատմամբ կատարվող դեպքերի առնչությամբ։ Նշենք, որ կալանքի վերաբերյալ որոշումը կհրապարակվի վաղը ժամը 15:00-ին։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 66-րդ հոդվածի համաձայն հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղքն ապացուցված չէ քրեական օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նախաքննության ողջ ընթացքն ու կատարվող իրադարձությունները պարբերաբար կլինեն մեր եթերում մեկ նպատակով՝ պարզ եւ թափանցիկ դարձնելու իրավապահների աշխատանքն ու դրանով նպաստելու, որպեսզի գործը քննվի հանրային արդար եւ անկողմնակալ վերահսկողության ներքո։ Մարդու իրավունքների նկատմամբ կամահրանքն ու արհամարանքը մշտապես հանգեցրել են մարդկության խիղճը վրդովող բարբարոսական գործողությունների։ Եվ քանի որ որպես մարդկության վեհ նպատակ կարևոր է այնպիսի իրավական երկրի ստեղծում, ուր մարդիկ կվայելեն խոսքի եւ համոզմունքների ազատություն եւ զերծ կլինեն չփաստարկված մեղադրանքներից, գերանհրաժեշտ է, որ իրավական պետության կողմից իրականացվի գործողություններ ուղղված մարդու հիմնարար իրավունքների պաշտպանությանն ու արդարադատության նկատմամբ հավատի ամրապնդմանը։ Այլապես կունենանք գրեթե այսօրվա պատկերը՝ 3 միլիոն մարդ, 3 միլիոն դատավոր։ Ավարտեմ կարևոր հիշեցմամբ. մենք շարժվում ենք հանցանքի հետքով։